Նայրի բժշկական կենտրոնի օնկոգինեկոլոգիական ծառայությունում ավարտվում է արմատներով հայ, սակայն Բրազիլիայում ծնված եւ մեծացած Ֆերնանդայի 1-ամսյա ուսուցումը։ Ժունդիա քաղաքի բժշկական համալսարանում 6 տարի սովորելուց հետո նա որոշել է դիմել օրդինատուրա մանկաբարձ գինեկոլոգիի մասնագիտացում ստանալու համար, սակայն ինչև այդ եկել է Հայաստան Նայրի բժշկական կենտրոնում մասնագիտական գիտելիքները զարգացնելու փորձ ձեռք բերելու նպատակով։ Ասում է, 1-ամսում հասցրել է շատ բան սովորել, տպավորված է հատկապես բժիշկների պրոֆեսիոնալիզմ. It was very nice here in Nairi Medical Center. I see that there is a lot of structure. Ինձ համար շատ հաճելի էր լինել այստեղ Նայրի բժշկական կենտրոնում։ Կառուցվածքը լավն է, կենտրոնը հագեցած է սարքավորումներով։ Կիրառում են ժամանակակից տեխնոլոգիաներ, որոնք չկան Բրազիլիայի բուժհաստատություններում։ Ես բազմաթիվ վիրահատությունների եմ ներկա գտնվել, եղել են շատ բարդ դեպքեր։ Բրազիլիայում նույնիսկ օրդինատուրայում ուսումնառության ընթացքում ես նման վիրահատությունների ականատես չէի լինի։ Այստեղ թիմը շատ լավն է եւ պրոֆեսիոնալ։ The team is very professional and good. Նայրի բժշկական կենտրոնի օնկոգինեկոլոգիական ծառայությունը Հայաստանում եւ ամբողջ տարածաշրջանում միակն է, որ հավաստագրվել է Եվրոպական օնկոգինեկոլոգիական ասոցիացիայի կողմից եւ ճանաչվել եվրոպական չափանիշներին համապատասխանող կենտրոն։ Նաեւ դա է հնարավորություն տալիս ծառայությանը իրականացնել վերապատրաստման դասընթացներ արտերկրի մասնագետների համար։ Ասոցիացիան ամբողջ աշխարհում ծանրակշիռ ազդեցություն ունեցող կազմակերպություն է, որը հավաստագիր հանձնելուց առաջ բժշկական կենտրոնների ծառայությունների որակը գնահատում է խիստ չափ որոշիչներով։ Օնկոգինեկոլոգիական ծառայության ղեկավար Արտեմ Ստեփանյանը եվրոպական ուղեցույցների համահեղինակ է, մասնակցում է միջազգային ստանդարտների մշակմանը։ Dr. Stepanian is very nice. He always explained every single part of the surgery to me in English. Բժիշկ Ստեփանյանը շատ լավ մասնագետ է, նա անգլերենով ինձ բացատրում էր վիրահատության յուրաքանչյուր փուլը, շատ հոգատար էր իմ նկատմամբ։ Նա լավագույն վիրաբույժներից է, որ ես երբևէ տեսել եմ, նաև հրաշալի ուսուցիչ է։ Բժշկություն սովորող շատ ուսանողներ են հետաքրքրված այս ծրագրով եւ ցանկանում են գալ հենց այստեղ։ Ես արդեն նրանց ասել եմ, որ սա իսկապես շատ լավ փորձառություն է։ It was really a very nice experience. He explains like every step of the way. It was very good. Ծառայության մասնագետներն իրենց աշխատանքում առաջնորդվում են ժամանակակից ուղեցույցներով, սակայն մեծ նշանակություն են տալիս նաև անհատական մոտեցմանը։ Ֆերնանդան վստահ է, Նայրի բժշկական կենտրոնում 1-ամսյա ուսուցման ընթացքում ձեռք բերած գիտելիքները կնպաստեն Բրազիլիայում ռացիոնալ բուժման գործում։